Ազգային վիճակագրական ծառայության տվյալներով նույնիսկ Շիրակի մարզը շարունակում է մնալ հանրապետության ամենաաղքատ հատվածը։ Մարզում սոցիալական վատ վիճակը պայմանավորված է նաև տնտեսական զարգացվածության ցածր ցուցանիշով։ Ինչու են ցուցանիշները ցածր եւ ինչու հնարավոր չէ Շիրակը դուրս բերել աղքատության ճիրաններից այս ուղղությամբ վերջին 10 տարիներին կատարված քայլերի մասին։ Հասարակական ու քաղաքական գործիչները տարբեր տեսակետներ ունեն, չնայած անընդհատ բարձրաձայնվում է աշխատատեղերի ստեղծման մասին, այնուամենայնիվ Շիրակի մարզը գործազրկության բարձր ցուցանիշով մրցակիցներ չունի։ Ունենք կլոր 1000 բնակավայր եւ բոլորի բյուջեի հանրագումարը 130.1 միլիարդ դրամ, այս տարվա մասին է խոսքը։ Սա պետական համախառն բյուջեի մեջ ընդամենը 10% է, բայց դա թողում ենք։ Հիմա այս ամբողջի միջից Երևանի բյուջեն 61.6% է։ Մայրաքաղաքի եւ մարզկենտրոն քաղաքների շնչին ընկնող բյուջեի ուսումնասիրությունից պարզվել է, որ համայնքների համաչափ զարգացում չի ապահովվում։ Երևանը ունի իր քաղաքացու համար ծախսելու համար առնվազն երկու անգամ ավելի շատ ֆինանսական միջոցներ, քան մնացած մարզկենտրոն, քան բոլոր մարզկենտրոն քաղաքներ։ Տնտեսությունը կզարգանա, սոցիալական վիճակը կփոխվի, եթե ներդրողների համար արտոնություններ լինեն, տնտեսական դաշտը գրավիչ դառնա։ Եթե ինչ-որ թե ձեռներեց ունի X գումար, եւ ինքը շատ լավ գիտի, որ այդ X գումարը ներդնելով Երևանում, ինքը դա հետ կբերի 3 տարի հետո, բայց միևնույն ժամանակ դենալով որ այդ X գումարը պետք է ներդնի Գյումրի քաղաքում, եւ հարց է 5 տարի հետո հետ կգա թե ոչ, երբևիցե Շիրակի մարզում ներդրումներ չի անի։ Մենք ունենք սոցիալական զարգացման հիմնադրամ, որտեղ 36-ը մեր բաժնի կողմից 36 ծրագիր ենք ներկայացրել, որտեղ 28 հավանության է արժանացել, 4 խորշորացված համայնքների համար համապատասխան տեխնիկայի են տրամադրվում, մարզում ստեղծվում է եւ Սաստեքսն է շինարարություն իրականացնում, եւ Չեխ Արմինվեստն է արտիկում իրականացնում, եւ Թելի արդարությունը իրականացնում Մարլիկում, պետք է իրականացնենք, արդեն շենքի շինարարության աշխատանքները վերջացել են։ Ինչ որ հաջողակ գործարարներ կան, իրենց ասենք վարկեր տալու 100%-ներով եւ այլն, այսինքն այս ուղղությամբ մարզի սոցիալ-տնտեսական զարգացում ապահովելու, ասել որ pedagogan հոգազություն կա, չի կարելի։ Իմ կարծիքով սա փագուղի է։ Անհամաչափ զարգացման հետևանքով վերջին 3 տարում բնակչության թիվը մարզերում նվազել է մայրաքաղաքում, աջել դրա համար պետական հոգացություն է պետք։ Տնտեսագիտության մեջ կա այսպիսի ձեռն բացասական սպասումներ։ Օրինակ 90-ական թվականներին այդքան շատ չէին արտագաղթում, որովհետև սպասումը, թեպետ այն ժամանակ կար պատերազմ, այն ժամանակ ավելի վատ սոցիալ-տնտեսական վիճակ կար, բայց սպասումները դրական էին։ Ունենք պետություն, որը շերեփուկ է իրենից ներգրավում, առելի մեծ գլուխ եւ բացարձակ չունեցող վերջույթներ։ Ռոդոսյան կոլոսն է, այսինքն ինքը բարձր եւ մեծ է, բայց իրականում ոտքերը թույլ են։ Եվ սա իրենից շատ մեծ վտանգ է ներգրավում։ Ըստ բանախոսների Շիրակի մարզում սոցիալական վիճակի դերական շարժ չի գրանցվի այնքան ժամանակ, քանի դեռ մարդիկ ապրում են տնակներում, չունեն աշխատատեղ։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։